Ողջույն։ Ողջույն։ Ես գիտեք։ Կամ ռեստորանա կամ բիզնես ցենտրը։ Հա, ձեր։ Մերը էտա։ Ինստիտուտը ո՞նց։ Ամսին։ Սրամսի 7-նա, սեպտեմբերի 7-նա, 21 աստիճան։ Ու խցանում 6-10 րոպե։ Բայց ես շատ խցանում եմ ներքևից եմ միշտ լինում, ես ինչ որ։ Հա, ես ինչ որ թարս խցանում եմ։ Ես նա խփել եմ ստեղ, գիտես։ Հա, լավ ու թա, բայց տեսար չէ։ Լավ, ես խցանում եմ, անցնենք հետո կզրուցենք, անեջ ստեղ ինչ որ նիտո։ Չհասկացա, ես արքայաձորն եմ վաճառվում։ 2000 չէ, երևի կողքի տարածք անի, դժվար։ Հա, չէ, հաստատ էսա բանը։ Զաբորա այս կողքը մետաղական ցանց էր։ Արքայաձորի կողքը հարմար է, էլի չէ, սովածանում ես, մտնում ես արքայաձոր, ուտում ես, գնում ես տուն։ Ես էլ մեր ծանոթը Անահիտ։ Ո՞նց էր անունը։ Արտուր Աբրահամ։ Ես Հյուսիսային պողոտայում եմ բնակարանում, մի հատ փոքր գործ արել եք։ Այստեղ 23 աստիճան Անահիտ։ Բաքա Աբովյան փողոց։ Որոշեցինք գնանք մեքենան լվանանք Կինո Մոսկվայի ամառայինի տակը։ Կորյունը կտրենք։ Ես իշքան մարդեր Անահիտ, ես կանգ առում։ Վերադառնալու շատ շատ է։ Բայց ես չեմ տեսել։ Ուղիղ վերջապես բացեցի։ Հա, բացումն է այսօր եղել, տես։ Հա, այնա մերիներ են մանգալի այնտեղ։ Ժապավեր նկարմիր։ Հա, հետո աղջիկները հետաքրքիր հագնված։ Մերին ինչ խանութ է։ Արտիմիրը ուցանելիքի։ Այդ հայկական ուցանելիքը թե չէ։ Ինչ պատահի։ Աս անպաղանդությունը երբա վերանալու զարմանալի հողակի չէ։ Դեր մտերը լավ։ Ընդանշել ավոտը։ Է որ ինչ, տերը ինչ է հասկանում ես վիճակից։ Ժիլետը արևը բնոստի լավ։ Կարող է գիտես արևը նստի սրտի։ Ստեղից թեքվենք ես, հա։ Առաքիչներ արդեն նույնիսկ բան, շարժումի թարս են դնել։ Առաքիչները բաշը վտանգավոր են դարել, մայթերում կշում են։ Ես ինչ կամի բարձըց է, ծարոտ է։ Ես ո՞, կարմի լույսը ես, գնում ու գնում են։ Այստեղ ինչ թեքվենք։ Ու
Yevaylam. Es hanelukayin shenka. Arten 5 տարի կլնի։ Նախքին կասաների մոտով դուրս գանք Ազնավուրի հրապարակ։ Ստեղ ակումբ կա քամի։ Ուրա, գոշման գրաշ չի։ Ստեղ ներսը շատ մանրամասն ենք եղել։ Համերգ ենք նայել։ Music club. Դե համլսել, համնայել, չէ՞։ Համ կերել։ Ազնավուրի նկարը, որը ալիկը չի նկարը Բաղրանան։ Հա, դու համոզված ես ար։ Լրիվ։ Բայց ես չգիտեի, որ իր աչքերը կանանչ են։ Ազնավուրի։ Կանանչ աչքերը շատ դժվար է։ Բայց կարծում ես իրականում կանանչ, հա՞։ Ես կանանչ չի։ Ոնց ասեցիր, ինչ գույն է, շականակագույն, հա՞։ Դե խոսքով կանանչ չի աչքերը, չէ, կանանչ ուներ կիմանենք, ենքան գույնավոր լուսանկար ենք տեսա Ազնավուրի։ Դե ինչ արմ, քո ընկերը Աշոտ է, իրա մոտ կանանչ է, չէ աչքերը, բայց ես ունակ չէի նկատում իրականին աչքերը։ Դե Աշոտ այդքան գույնավոր լուսանկար չունի, ինչքան Ազնավուրը ուներ։ Դե ինչ է հետևը կատարվում։ Կյանքում այդպես է շատ։ Ես մարդիկ հատատված նստացում։ Այդ ինչ արեցինք մենք են կիրակի որ անայդ։ Ինչ։ Այդ քամու հետ խաղեր տվեցինք ու տես ինչը սկսեց դրանից հետո։ Այն օրը այն ֆիլմը որ կար է Ավստրալիայի մասին, վավերագրական, դու մի մասը նայեցիր, այն մի մասը միացնց, դե ֆիլմ էր պատմության մասին Ավստրալիայի, հետո տնտեսությունը մի խոսքով, հետո կենդանական աշխարհ, բան, ու մի հատ ասացին օրենքներ ունեն ահագին անկապ։ Մի օրենքը գիտես որն էր, եթե դու անձրև ես կանչում առանց լիցենզիայի, այսինքն արտոնագրված չես այդ գործի համար, մի տարի բանդ։ Այդ նախ չհասկացա ոնց են հաստատում, որ այդ… Ոնց են կանչում անձրևը։ Շատ գիտեմ, տենց օրենքը, ու բանն էլ էր զարմանալի, մի տարի բանդ կամ էլ $1,000 շտրաֆ։ Եթե լեր մի քիչ անհասկանալի համարժեք… Շտրաֆերը ցնցում են։ Հա, այն կովիդի ժամանակ, հա, $5,000 էր քո ապրիլատեղից հեռու, եթե լինես… Հլը տենանք կինոս կամ ինչ կինոներ կան։ Կինոմատացելը, դես սիրտվատա։ Հա, դե լավ, հիմա չեմ նկարելու, երեկը անջատում։ Չէ, առողջական խնդիր չէր, ինչ-որ ողբերգություն էր եղել, հանգստացնում էր ուղղակի։ Մի քիչ առաջ մենք էինք այնտեղ կանգնած, վայ, գնաց, Սևազգեստ կանայք էր գրած, աշտարակ, օգոստոսի 18-ից, հա, բայց ես մեր աշտարակի մասին չի քաղաքի, ուրիշ բանա, ոչ, Jordan Field,
Մտել օգոստոսի 17-ից։ Էս ինչ է։ Ռեկլամա է, ոնց որ։ Ավտոմեքենաների վարձույթ։ Ձերի հետ։ Տոմս դեպի դրախտ սեպտեմբերի։ Ջորջ Կլունի, Ջուլիա Ռոբերտս, սեպտեմբերի 15-ից։ Հրեշը, սեպտեմբերի 1-ից։ Աֆիշը, հա՞։ Պայքար ընտանիքի համար։ Հա, էլի նա հրեշը վախենալու։ Հա։ Ինչ բարակա ոտքեր ես։ Ես ինքն ես ախ թափրտել տենաս։ Ես ինչ ջարդը խուրդ են աղրել։ Հա, ես ջարդածը, անայիտ, նայի։ Ինքը ինձ թվում ա դուրս ա գալի մեջից, ռոստը հանած է։ Հա, բայց ինձ կարա կորի։ Ես հանեց երեխեն գնաց։ Էդ ինքը հանեց։ Հա, սա ինքը հանեց։ Հա։ Ռուսական թատրոնում ինչ որ ժողովուրդ է գնում գալի։ Ռոմեո Ջուլիետից հետո ճշնասած այդքան չեմ ուզում։ Ռուսական թատրոնը։ Կարող եմ հատ նայենք շուտիկի ցանկը։ Չէ, մենք աֆիշա ենք նկարում։ Սաղ ֆիլմերը թվարկի։ Դե հետաքրքիր է, էլի ի՞նչ է գնում գալի Երևանում։ Մի վախտ էս աֆիշան շատ կարևոր բան էր քաղաքում։ Գոյատերման դարեշրջան։ Այդպես գցեցին։ Հա։ Այդպես գցեցին։ Ոչ, ոչ, շատ շուտ։ Սաղսոս ծրիվ կգնա։ Ես սուրճի տեղը։ Հա։ Չէ, սայ կան։ Կան հելը խամողներ։ Մի գիշ նստենք, թե պտույտ տանք մի հատ ազզբեկը, որ ասենք կարանք համ նստենք, համ պտույտ տանք հետո։ Մեկը մյուսին չի խանգարում։ Հայ մոտ է գլուխս պտույտ գալիս։ Եա։ Հա, ինձ է ֆռում, չեմ հասկանում ինչը։ Ես են զույգնա, գնացին էլի եկան, հա, ինչ-որ տեղը հավանել են։ Անցա ռուսներ են, չէ։ Հա, հայ չէին համենայն դեպս։ Լավ է, էլի նստարան ինչ է։ Գնում գալիս է ժողովուրդը։ Քամին որ չկա շատ լավ է, բայց քամին որ սկսում է։ Հա, քամին մի քիչ արդեն այն չի, որ քամին դուր է գալի, էլի։ Ալիսան երեք Սիսյանում էր, գիշերը մնացին, այսօր հետ գալուց
են ջրան բառն նկարը հիշմես անա այդ շաքեի ջրը ժողինացի ճանապարհին սպանդերան ջրը ու հետո իրասիրած վանքն են մտել որոտանա վանք Սյունած Թաքուի Շամիրամի կառուցած մենք չենք կարա գնանք որտեղ ասում է շատ ճանապարհը բոլոր մոլորը սերպանտինով ձմեռն էր նկարեմ ես ուղարկել իշմես Պապ ջան, դե ես ճիրանբարը գիտես արդեն, ամենից դեռ եղել եմ Տիրանի է։ Մանդարյանի ճիրանբարը, հիմա ջուրը քիչ է արդեն, որտեղ է համարվում։ Պապջան, հիշում ես, մենք ձմեռն ենք նկարել ես որոտնավանքը։ Հիմա կնկարեմ, մի քիչ կմոտենանք, կնկարեմ քո համար, ու հետո կպատմեմ։ Պապջան, որոտնավանքն է, անցած տարի ձմռանն եմ ստեղ եղել, երբ որ խորը ձյուն էր, ու նկարել եմ, դու էլ տեղադրել ես ֆիլմի մեջ։ Չգիտեմ ձայնը սլավ ալսում թե չէ Դես մտա ներս 10-րդ դարի եկեղեցի է Այսենց հետաքրքիր արկաներով, անցումներով Այսենց բաներ, չգիտեմ իմ համար այս վանքը ինչ-որ շատ-շատ պայնստվիննի, չգիտեմ գողտրիկ բառը մի քիչ չի սազում, բայց ինքը կտրված է ճանապարհից սարերի մեջ, հա, ու շատ գեղեցիկ է, շատ էի ուզում ձմեռվանից հետո ստեղ վերադառնայի. Ես էլ հյուրանոցի մուտքի մոտի դվիժենին Չէ, լավա ժիլետը սվեկալ, անա էդ, կմրսի է Միարկ է լավա Ել է դիմակով մարդիկ են հանդիպում, նկատում ես Հա, բայց դու տեսար ինչ դիմակ էր
բոլորը վրան հուլունքներ, բան հիշեցի, որ հուլում սկզբից COVID-ի ասում էր, շուտով սա հուլունքներով։ Տեսա ինչ-որ խայտաբղետ էր, բայց հուլունքներ էին, հա՞։ Ահա, մենք էլ նկարվեցինք։ Միջելուց անցյալ անգամ մենք որ ստեղ նկարում էինք։ Ահա։ Ինչու՞ մենքը մեզ նկարել է։ Հենց ստեղ։ Facebook-ով աչքովս ընկավ գրած։ Հենց ստեղ։ Հա, այս մասն է։ Մենք իրանք մեզ, մենք իրանք, ինչուցից մի բան է։ Ահագին մերոնցից տեսել էին, ես հետո նայեցի։ Մեծամասնությամբ մերոնք էին նայողները։ Բայց ինձ ոչ մեկը չի ասել, ես պատահական տեսա։ Աղջիկը մի քիչ անիին էր նման մեր։ Հա՞։ Ինձ ժպտում էր։ Արդեն 3 հատ անի ունեք ծանոթ։ Էլը թվարկի։ Լուլույանին։ Ահա։ Կարինեի Մկրտչյանանին ու մեր Ծատուրյանանին էլի։ Ահա։ Լավ անունն է, բայց չէ, անի։ Ես մերոնցից ի նկատի ունեմ, թե չէ շատ անուն ունենք ծանոթ։ Հա, շատ ունենք, ճիշտ է։ Շատ սիրուն անուն է։ Անի։ Հետաքրիր է, քաղաքը, որ դրել են այդ անունը, ի՞նչ է նշանակում, ինչ-որ բան նշանակում է, չէ՞ երևի։ Այս երիտասարդները ավելի լավ են հագնվել, ճիշտ։ Երեխեքն էլ են լավ հագնվել։ Դե արդեն ամառային շորերով հազվադեպ կտեսնես այս աղջիկն է։ Արդեն դες մի բան վրից գցած բան են գալիս երկարաթև։ Չէ, կփոխվի, սենց չի մնա երկե կտականը։ Ինձ թվում է ալե շոք օրեր էլ կլինեն։ Գիտես ինչ, գիշերը, առավոտը եւ երեկոյան չի լինի։ Էլ չի լինի։ Են շոկը, որ սենց խեղտվում էին։ Չէ, դե գիշերը պարզ է, արդեն արդեն առանց ժակետի կամ պիջակի չես կարող դուրս գալ։ Չէ, չէ, անա, այդ ի՞նչ ես ասում։ Դե կտեսնենք։ Դե կտեսնենք։ Ժամանակը ցույց կտա։ Դե դու ի՞նչ, միչև տեսություն չես կարդում մի հատ լուրջ այդ թեմայով կարծիք չես հայտնում։ Ի՞նչ ես կարդացել, խոստովանվի։ Եղանակի։ Չէ, բան չես կարդացել։ Մինչև 27-28 է բարձրանում ցերեկը։ Դենց է գրած։ Մասնակի, ողջույն։ Դե բարձացանք։ Իստումա բոլոր երևանցիներին տեսանք։ Բոլոր։ Լավ է։ Համարյա։ Ինչքան ժամանակից գտա մեքենան, ինչ ասեց։ Մի ժամ։ Դե կես ժամ անցել է, չէ՞, մինիմում։ Իստումա։ Դե դու մի հատ Պուշկինով գնանք են բանով, Ազբեկովով։ Ու մտնենք մոտը, ինձ թվում է կստացվի մի ժամ։ Նալբանդյանով։ Հա, ամեն լավ կսովածանանք։ Ես մանգալուց հետո ես լավ հաց ուտելը, չէ՞։ Ես զգում ես վաստակել ես։ Իհարկե իդեալականը, երբ որ մի հատ գործ ես անում, ֆիզիկական հատկապես, ու լավ արդյունք է ստացվում, ու հետո նստում ես, մի հատ լավ ուտում ես։ Իսկ ես կասեի սկզբից, մի հատ լավ դուշ ես ընդունում, հետո նոր նստում ես ու ուտում ես։ Ողջույն։
Եթե շագերս օրինակ Որտունը արեստավոր է գալի, ասենք, մալյար բան։ Ես դուրեկան է, հետո գործից հետո հետը նստել ուտել։ Բայց այդ առաջ էր, հիմա չկա տենց բան։ Մենք նայի է, ինչքան ժամանակ է, չէ գործ ենք անում այդ ատակների հղկման էլի։ Չկա ոչ մի անգամ տանը չեն հյուրասիրում, այն առաջվանը չկա, առաջվանը ես հիշում եմ, ես տունը որ ռեմոնտ էինք անում, մալարները ոնց որ տան անդամ էին, մեզ այդ առաջի ճաշ, երկրորդ ճաշ, տուն գնալուց առաջ մի հատ խմում էին։ Բայց մեր տանը վերջ անգամ էլ անելուց էլի ես։ Հա, Արտուրն էր, ճիշտ է, հա։ Հիմա տոնց այդքան ընդունված չէ, էլի։ Շատ ջղայնացավ, որ կամերայի մեջ պետք է գնել։ Որը, պահպաղակի։ Չէ, չէ, չեմ նկատել։ Ես են դալան ցուցասրահը։ Այդ վիշապապարը որտեղ է, Յանց մոտ է։ Ի՞նչ վիշապապար։ Այս որ դրած էր։ Ես ինչ գտար։ Հա, վիշապապար։ Ես իրանք բան են, երկրորդ հարկում չես հիշում, ցուցասրահ ունեն։ Այսօր քանիսն է ամսի։ 7-ը։ Հա, սպրծով։ Չտեսանք վիշապապարը։ Ես մոռացել էի, գիտես այդ սրահի մասին։ Աննայի դա Ռաֆայելովնայի աշակերտները։ Ես սպասենք, ինչ արած։ Անայ, ուզում եմ Գարեջրի ակադեմիա ընդունվեմ։ Ինչ կասես։ Սովորես։ Թղթակից անդամ։ Ես ինչ աստիճաններ են սարքը։ Ես առաջի անգամ ուղի դիտոների կլամաներ հռոմում, այս ենց հիշում ես աստիճաններ։ Հա, են ժամանակ ծնցվել էինք իսկապես։ Այդ ոնց է, չէ, ամեն ինչը սովորական դառնում, ամեն ծնցում։ Հեսավորությունը Բարսելոնայի էլի, հիշում ես։ Հա, այդ ծառեր ինչ է, որ լույսեր էին պատապել։ Ու հետո այդ լույսերը, որ սենց վազում էին։ Լավ է։ Հիմա ես կարող է YouTube-ը բան անի։ Ավտորսկի համար։ Պուշկին փողոց։ Աբովյանից թեքվենք Պուշկին։ Են էլ Պուշկինը դեպի Հյուսիսային փողոցը, հին Երևանցի փողոց։ Ես ինչ են Կոնդում ֆեստիվալը։ Կոնդ ֆեստիվալ։ Այդ բայց անպայման չի Կոնդում, կարող անունն է տենց ուղակի։ Ես ամեն անջատեմ հասկանանք որտեղ է ինչը։ Անայ, դե նստը բարոշունը ներկայացումներ են, որտև գրած են այի ամսի 10-ին, 17-ին, 24-ին, սեպտեմբերի։ Մանիշը։
Ես ինչեր են։ Я дняй мы тур. Ես էլ տոմսեր է։ Эта часть средства тура будет направлена в фонд поддержки и защиты людей в трудной жизненной ситуации. Հա, բարեգործության է գնալու մի մասը։ Բայց որտեղ է հեսա գրած։ Քո համար եւ իմ համար։ Սարյան 22։ Չես գավառա։ Ինչ հետաքրքիր բաներ է, բայց ինչ որ աֆիշաները մի տեսակ էսել կարպետ ինչ չեմ ուխի թվում ասա ինչ որ սրճարաններում ռեստորաններում աստերևիթին կատարվում գործը գնացինք հավանաբար կոնդը կոնդ թաղամասի մասին չի խոսքը կարծում եմ Ես ինչ լուրջ գրավել են ալնայի ուստեղ են շոքին լավ միջանցա հովիկ կլնի իմիջայլոց տեղափոխել են ստեղ այդ մեջը Հա ո՞նց է կոչվում Ա էլի բյուրոկ Էթնոգրաֆա գրած դա ի՞նչ ֆիքս դուլուցուն էր Գնացիկ։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, շնորհակալություն։ Ես աստեղ եմ ավտովարձույթ։ Անդեղ էլ Խանոյանի նկարները։ Իսկ ռեստորանը փոխել են, Կիլիկիա չէր, չէ՞ սա։ Չէ, Կիլիկիա չէր, սալոն էր կարծում, չէ՞։ Հիմա Կիլիկիա դարը։ Դերածա։ Բայց այդ կարող է գարեջուրի վերաբերել։ Հենց սպասի գնամ այնտեղ ցուցանակ կնայեմ գամ։ Հա, չէ, հիմնովին փոխվել է, այն ռեստորանը չի։ Կիլիկիա Beer House։ Հա, այս Կիլիկիայի ինչ-որ ֆիրմայի ռեստորան է։ Աստորեն։ Ժիրիկի ռեստորանը աշխատում է։ Էլ լավ է, տեսանք դուրը չենք քաշքշի։ Հիշում եք, ստեղ աշխարհում ինչքան հայտնի մարդ կար եղել են այս ռեստորանը։ Կանի մեզ բաժանվեցին, հա, Քիմ Կարդաշյանը։ Ում հետ։ Այս Կանի մեզտից ռեպեր էր, որը թրավ։ Հա, այն տղան, լավ տղա էր։ Ինչքան ընդենց լավ մարդիկ, բայց իրար հետ չեն կարող ապրել։ Դե տարբեր բաները։ Ասենք տիեզերք որովարկում են, չէ։ Պետք է իրար հետ համատեղելի լինեն։ Անդեղ էլ ինչ-որ ահագին նորություններ կան այդ։ Որտեղ։ Հենա ինչ-որ կիթառա դրած։ Այդ ռոք կաֆե է բացվել, հարդ ռոք կաֆե։ Դու գիտեիր։ Բա ինձանից խեր թաքցնում։ Դե այդքան բան ես կարող հիշել։ Իսկ դու որտեղից գիտես, որ այդեղ ռոք կաֆե է։ Դե որտեղից։ Ֆեյսբուքից։ Средств массовой информации. Դե մյա տանցնենք այն մայթ։ Ինչ հետաքրքիր լուսամուտներ են։ Հա, գնացան այդ, գնացի։ Ասում եմ, ինչ հետաքրքիր լուսամուտներ են այնտեղ։ Նա փոքր, չէ՞։ Հա։ Ահա։ Ահա։
Rock Shop. Hard Rock Cafe Yerevan. Երևի գրածա Hard Rock Cafe. Ներքևը գրածա Rock Shop. Այսինքն խանութ էլ է։ Խանութ է, դիտակիր է Rock-ի խանութում։ Ինչ են վաճառում։ Այս ինչ լավ կանաչ էլ է ստեղ, նկատում ես։ Փարթամ։ Այս մեկը կարողա Վարդի ծառը։ Տենց կա չէ, ծառի տեսքով, բայց Վարդ։ Այո։ Են ծառն է լավ բարձացել է, նայի։ Շենքը լավ չի, մի տեսքը, չեն վերանորոգում, կենտրոնական շենքա։ Ես չի է նակացան, անայի, թես աս շենքը ցույց կտամ։ Ալբիցը, Սավինարից գրեց։ Ոստե ինչ է վերանորոգ են, անայի ջան։ Դե էտ… Ամենակի իրա լույս ամոտը դերել է։ Չէ, այդ դրսի, այդ պանելնի մասերը։ Այդ քարերը։ Հա։ Կարծեմ Սարյանի վրա ինչ-որ մի բան արել էին այդ շենքի հետ։ Դե որ մտքներին նրլի մի բան կարան ամեն իհարկե։ Դե բալկոները սիրունացրել էին։ Մտնենք էս կաֆեն։ Չէ։ Չէ։ Չէ, այսօր չէ։ Այսօր մեր ժամանակը քիչ է։ Մենք մտնենք, որ եթե հավանենք, նստենք։ Մենք մտնենք, դուրս գանք։ Դե մտնենք, ինչա ու դուրս գանք։ Այդ վաղ հետո պետք է արագ գնանք մեքենայի մոտ։ Հա, գնանք։ Գնանք, եթե տենց ուզում ես։ Ես հատակին ճանապարհս, սենց պետք է գնաս զիգզագներով, հա, որ արդեն տրամադրվես էլի Rock-ին, Rock լսելու, հա, Rock-ը տենց ուղիղ բան չի ինքը, այս է խանութը, ես է մտածում եմ ինչ կարող է ծախեն, ողջույն, բարև ձեզ, այ հիմա պատկերացրեցի, Rock Shop-ում ինչ են վաճառում, ապսոս երաշտությունը, դեքիրը որ աշխատողին հայերեն չի խոսում, սենց գիտարներ են, ես պետք է կարճ-կարճ նկարեմ երաշտությունը, Pink Floyd, System of Down, Pink Floyd, Էսովա, Paper-ը խի Beatles-ները չեն, չէ, Beatles չէ, բայց էդ իրանց արդում մեր չէ, ոտերի տակ նայեմ չեն գնեմ։ Այս ժողովրդին բաստող ենք, լավ ենք կարներ են, չէ։ Նապշե լավ է ձևավորված, ձևավորված թե ձևագերված։ Չէ, անայ, ձևավորված։ Աստիճաններն էլ շատ լավ են արված, այս պազերը։ Հա։ Այս երկու գիծա էլի լայն։ Շատ չեն տալի։ Այս ռուբոն էր պետք պատմեր, կամ Գևորգը, նան չգիտենք։ Մյատ աշխատող գտնենք տող պատմի։ Անդեղ լրիվ երաշտություն անայդ, ես գլուղ չեմ հանի, իսկ ասենք, որ անջատեն լուրջ չի։ Իսկ չես կարող մի հանես, հետո երաշտությունը հանես։ Էլ ինչ համանեմ, այդ մարդի կաց են ուտում։ Ազատ մարդել չկա զրուցենք ես աղջիկը։ Նկատում ես, անթատ արտասամանցիներ են գալի։
Մենակ գալիք չի, աշխատողների եմ հայտին, նկատել եք։ Դե նախ չի կա հասեց, հայերեն չեմ հասկանում։ Իսկ բեմ ունեն հետաքրքիր է, որ ընդհանի երաժշտություն։ Այդ վախում եմ, հեշ ուրտամ միկրոֆոնը մուզիկան կլսվի։ Գնանք են կողմը են պրեսլի բաները ցույց տամ։ Աշխատող հանդիպեցինք, ուրեմն պարզվում է հայր, այս միակ չեք պատմի։ Պատմում իհարկե։ Ինչ երիտասարդ է։ Սա Էլվիս Պրեսլի, մեր հայրը, այսպես ասված, կամ ռուսերենից խալաթն է, Վիլվետ։ Ուրեմն այս խալաթը Էլվիս Պրեսլին ունեցել է շատ տարբեր, այսպես հանդերձակ իր տան համար է եղել, տան կրել սա միայն։ Իմիջարից ես վերջերս դուրս է եկել մի ֆիլմ, որտեղ Էլվիս Պրեսլին, ես ինքս չեմ դիտել ֆիլմը, բայց ինձ ասել են, որ այնտեղ տեսարան կա, որտեղ Էլվիս Պրեսլին հենց այս դերասան այս Գալաթով է։ Կոպիա է, թե հենց։ Ոչ, ոչ, ինքն իրականն է։ Ուղղակի դե սա օրիգինալն է։ Սա օրիգինալն է, մենք ունենք բոլոր փաստաթղթերը։ Փաստաթղթերը հələ բերեք տեղը։ Դուք Hardrock-ին ծանոթ եք։ Hardrock-ում, Hardrock-ի կոնցեպտն էս պիսնա, որ բոլոր տեղերում, ուրել գնաք, դե Hardrock ունի կազինո, ունի հոթել, ունի կաֆեներ, ունի խանութ, այո։ Եվ հենց այդ ակնելն է, որ բոլոր տեղերում կարելի ասել, ոնց որ ռեստորան, թանգարան լինի, որովհետև այնտեղ այսպիսի ցուցանմուշներ ունենք, որ բոլորը հայտնի է rock star մարդկանց։ Այսինքն սենց նմուշները անվանան են։ Ներսում Michael Jackson-ի շալվարը, կոշիկները։ Ներսում։ Այո, գիտարներ ունենք։ Սա իրապես սա Cher-ն է։ Այո, սա Cher-ի ամերիկային կոստյումներից մեկն է, որն ակրել է Believe Tour-ի ժամանակ ներքևում դիզայների ստորագրությունն է։ Այսպես։ Դա Beatles-ների գիտարա ինչ որ աչքովս եմ դա։ Չա, սա ուղղակի, հա, Beatles-ի գիտարա, այդ գիտարա ստուդիան նվիրել Beatles-ին, Let It վերջին ալբոմի ձայնագրվելուց հետո։ Որը է, սպիտակը։ Չէ, չէ, չէ։ Չէ, չէ, Ender անկյունից։ Ստեք մեր տուրին։ Այս գիտարը Brian May-ի գիտարն է, Queen-ի հանրահայտ գիտարահարի ստորագրությամ, միջայլոց նաև 3 Star Musti շրջանակներում ինքը ելույթ է ունեցել, նաև իր հետ Սերժ Թանկյան, Սերժ Թանկյանն է եղել, միջայլոց Սերժ Թանկյանը 3 առավոտյան եղել է մեզ մոտ, ունենք իր ստորագրությունը վերևում, ցույց կտամ ձեզ։ Այսպես է Keith Richards-ի տաբատն է, որը մի շատ հետաքրքիր պատմություն ունի, ֆանատկան գողացել է հյուրանոցից, ուղղակի գողացել է։ Հայ է, ֆանատկան։ Չի բացառվում։ Իրոպե գողացել է, հետո վաճառել է։ Դե հավանաբար աուկցիոնով հատրոտը գնել է։ Իսա։ Հա, դե նայք Beatles-ը սրանով չի նվագել, բայց սա նվեր է Beatles-ի։ Իրենց նակլեյկայով, ճապոնիա համերգից է։ Որ մեկին նա հենց 4-ինը, թե ոչ մեկին։ Խմբի։ Սա Michael Anthony-ի բաս գիտարն է, Van Halen խմբի։ Միջարդյաս գիտարը կարող եք տեսնել իրենց Panama երկի տեսահոլով ակրում, այնտեղ երևում է գիտարը։ BB King-ի են կողմում այդ գիտարը։ Հա, գիտարը ունե։ Ես ինչ հետաքրքիր տեղ է։ Lucy-ն գիտարն է, ինը պատումն է։ Lucy-նա։ Lucy-նա անում է։ Հա, Lucy է գիտարը, հա։ Դե բարձա մի քանի հատ է եղել, մի հատ չի, բայց այս երաժշտությունը ախր ինձ խանգարում է։ Շալվարն է Michael Jackson-ի։ Ա, այն է Michael Jackson-ի շալվարը։ Էլի տենց փաստաթղթով բանով, հա։ Հիմա դու կարող եք անցնել ճրջել նկարել։ Հա, կարամ, բայց այս երաժշտությունը սպանում է ինձ, հա։ Չի կարելի այդ YouTube-ը բան անում։ Դե բարձա, ես հասկանում եմ, որ անջատելը խելքին մոտ չի։ Հա։ Այո։ Ոչ մի էլի հին, դեռ երկար է։ Լավ եկեք ցույց անեմ։ Լավ Hard Rock-ին պատկանում։ BB King-ը Hard Rock-ին է պատկանում։ Չէ, դե ինքը blues։ Հա, ոչ մի Hard-ը անպայման չի, հա։ Հա, այնքան որ ես ինձ հասկացա rock, blues, բան ամեն ինչը մտնում է։ Դատել, հա, այնտեղ իսկ կենթանի երաժշտություն լինում է, հա՞, ասես մոտ։ Իհարկե, մենք ունենք կենթանի երաժշտություն շաբաթը մեկ անգամ։ Հա։ Բարձրացես։ Այլ բարձրացես։
Շաբաթը մեկ անգամ։ Կենթանի։ Հա, կենթանի։ Այդ էս հիմա երաշխիքը կտրվեց։ Այս սկսվեց։ Լավ, շատ շատ հետաքրքիր տեղ է։ Դե լավ, գնացինք։ Պաստորեն անայդ։ Արդրոք խոսքը են չեր, ինչ որ դու սպասում էիր կամ ես սպասում, ուրիշ էր, ավելի լայն իմաստով էր ամեն ինչը։ Ահա, մերոնցից Վազրիկ, Վազրիկ, ես ձեր բնակարանից հյուսիսային պողոտան եմ նկարել։ Շատ լավ, հիշողություն ես արմել, իհարկե, փոշի քամոտ օրը, այո, իհարկե, շատ լավ է։ Հիմա Անահիտը առիթից օգտվեց, խնդրելու է մեզ նկարի, Պրեսլիի խալաթ, Վազրիկ, խալաթ հայերեն ոնց է, կարող է իմանաք։ Խալաթ հայերեն, դասվանը զգեստ համպան, չէ։ Չէ, զգեստը շատ լուրջ է, մի խոսքով ստեղ նկարվում ենք հայեր։ Շնորհակալություն շատ։ Վազրիկը մեզ սաղ ձևերով նկարեց, հարցրեցի ոնց է այդ ուտելիքը բան, ասեց լրիվ ամերիկյան, ոնց որ ամերիկայում Լաս Վեգասում, համբուրգերներ, ցեզար սալատ, մի խոսքով, ամերիկացիները շատ հավանում են այս տեղը։ Ամերիկյան ուտելիքը մեր ուտելիքից համեղ է արդյոք, շատերը բողոքում օրինակ մսային մասին։ Մեր միսը համեղ է շատ։ Ասենց հարդ ռոք։ Հետաքրքիր էր։ Լավ էր ձեր։ Այսենց մաքրում են, տնում եք գիտարները։ Ու այդ իսկական հագուստները պաստորեն ասեց անպայման է հարդ ռոք տեղերի համար։ Ինչ հագուստներ։ Դե ասենք այդ… Այդ օրիգինալ հագուստները… Հա, օրիգինալ հագուստները, հա, գիտարները, հա, պարզվեց այդ կոնցեպտուալ ամբողջ աշխարհով… Այստեղ ինչ է, այդ այդ այստեղ դահլիճ էր մի վաղթ… Այդ դահլիճն է իրանց հենց… Վայ, հենց սա էր, հա, այդ հարդ ռոքը, հա… Լտես է… Հա, դու սա շատ մեծ տարածք է… Աստեղից լավ է երևում, էն էր հա Մայքլ Ջեքսոնը։ Ես Էլվիսն էր երգում նոր։ Հա, էկրանի վրա, բայց այդ… Հա, ես էլ… Տղան ավսոս կանչեցին գործով, ես վերևներն էլ կապ մաներ։ Ռեդինա երգում Մերկուրի։ Շատ լավ դահլիճ էր, է։ Մետավ, ամերիկյան ուտելիք։ Մենք պիցերում էդ հարդ ռոք, կավեն մեր կողքն էր հենց, մեր ոտելի կողքն էր։ Հա? Այո, մի քիչ պետք էր քայլել մի 50 մետր։ Հիմա պաստորեն ասենք պիտերի ուստեղի հարդ ռոքի մենյուն պետի որ նույնը լինի, հա, ճիշտ եմ հասկանում։ Ինձ թվում ա ձևավորված Ես ինչ որ ուրիշ տեղ դուրս եկանք։ Մենք այսենց պետք է իջնեինք։ Հա, դե լավ, ոչինչ, մի քիչ ստեղով գնանք, չէ, չեմ կարծում, պտտվենք նայենք, կա թե չկա։ Չէ, հեսա, հեսա, աստիճաններ են։ Հա, ստեղ էլ կա, ստեղից իջնենք։ Հայր ջան, մեր ժամանակը հարդ ռոք, ռոք սրճարաններ, խանութեր եւ այլն լրիվ կերավ։ Ոչինչ, զատո նոր բան իմացանք Երևանում, լավ մնաք, էստեղը անկեղծ ասած ես միշտ հենց ափսոսում էի, որտեղ շատ վատ տեսքի էր, երևի լավն էլ ես էր։ Մենք ինչքան ենք նստեց կաֆեում են ժամանակ, չէ։ Ընդեղ չէ դուրսը, համարային։ Ե
şarike şarere vur şarjı bu meyin mi ki? Kamut. Vahenali. Şık şık kutsu. Yine canet arşakı gereler et. Ungurçna et. Et. Çikanka ya herevi. Ensapet kasıl. Baş şemişim gereler arşakı. Arşak can vokçuyun. Եթե մի հատ էլ գրես, շնորհակալ կլինեմ։ Էն էլ են տղանը անդեղ, Պուշկին 4. Անունը ո՞նց էր, հիշում ես։ Հարութ չէր։ Հա, Հարութ էր։ Անահիտ, մենք մի հատ հրաժեշտը սկսեցինք, ես կեսից ընդհատեցի, շարունակենք։ Նորից լավ մնաք։ Տեսնում ձեզ։ Առողջություն, համեր աշխություն։ Եվ միշտ առողջ ու խաղաղ երկինք, հայր ջան, մենք փոխվանք։